Ողջույն աղջիկներ ջան, ուզում եմ ձեզ հետ կիսվել ընթացիկ կատալոգի իմ գնումներով։ Վերցրել եմ լոգասենյակի սենյակի համար նախատեսված նաբորով։ Իր արտիկուլը, մի ոպը, 11368, շատ գոհ են, այլ գույններ նաև լինում են, արկաչեր, դրամար սա վերցրեցի, սա նույնպես բավականին հանգիստ գույն է։ Լոգասենյակի հետ կապված վերցրել եմ նաև վարագույրը լոգասենյակի, երկու հատ էի վերցրել, մեկը բացել եմ, այսպես, արտիկուլը հիմա ասեմ, աղջիկներ ջան, 11703, ինքը բավական որակը ինձ շատ դուր եկավ, կան կարծեմ, ինչքան հիշում եմ, նաև կապույտ գույնը։ Վերցրել եմ նաև զուգարանակոնքը մաքրող հեղուկը մեր գրելի շարքից, մի ոպե, սրա արտիկուլն էլ գտնենք, 10898, աղջիկներ ջան, վերցրել եմ նաև լվացքի համար, կոնդիցիոներ սպիտակեղենի համար, 30 լվացքի համար է նախատեսված, իր արտիկուլն է 11850, լվացքի հետ կապված, նաև վերցրել եմ երկու հատ լաքահանիչ, սա փոշին է և սպրեյ է, սպրեյի արտիկուլն է 11151, և այսպես փոշի լաքահանինը գտնենք, մի ոպե, ահա, 30027, աղջիկներ ջան, վերցրել եմ նաև տոնային կսուկ մեր իտալական Glam Team շարքից, որի արտիկուլն է 6417, ես ունեմ, օգտագործում եմ, շատ գոհ եմ, նաև մեր իտալական Glam Team շարքից վերցրել եմ նաև այս ջեների նավորը, փայլ է ինձ թվում եմ փոխանցումա կամերան, որքանով որ փոխանցումա, 5741 արտիկուլով, աղջիկներ ջան, վերցրել եմ միցիլիարդ ջուր սովորական վերբենա շարքից, իր արտիկուլն է 0831, մեր ոսկե մասկաները, որոնք նորույթ չեն, բայց ես չեի փորձել ճիշտ ասած, հիմա կփորձեմ, կկիսվեմ կարծիքովս, 5803 սրա արտիկուլն է, աղջիկներ ջան, եւ վերցրել եմ ածելիներ, որի արտիկուլն է 910060, ես մեր մյուս ածելիները օգտագործել եմ, սա պիտի նոր փորձեմ, եւ վերցրել եմ մեր պալոսկաները մազահեռացման, 8-անգամվի օգտագործման համար, երկու պալոսկայից, այսպես, արտիկուլ 2574, աղջիկներ ջան, եւ բնականաբար մեր հաջորդ կատալոգը եւ իմ ամենասիրելի ատամի մածուկը Expert Pharma շարքից 1694 կոդով, աղջիկներ ջան, մաղթում եմ ձեզ հաճելի գնումներ եւ հաջողություն։